Առաջինը պարոն Հովակիմյանն է գրանցվել հարցերի համար, համեցեք։ Պարոն նախար, տեսեք, 18 թվականից կառավարությունը, այսինքն 18-ի աշնանը, ավելի այսպես կոնկրետ հիշեցնեմ, կառավարությունը ազդարարեց պետական բյուջետային աշխատողների աշխատավարձերը 30%-ով բարձրացնելու մասին, և այդ գործընթացը գործնականում, այսինքն պրակտիկ կյանքում կիրառվեց հավելավճարների տարբերակով։ Ապագա տարիներին անընդհատ այս խնդիրը բարձրացում էր, այսինքն այս 30%-ը, որը որ վճարվում էր որպես հավելավճար, անընդհատ բարձրացում է, ներկայումս էլ քաղաքական շահարկման առարկա է անընդհատ դառնում։ Ես պիտի խնդրեմ, որպեսզի դուք նախ արձանագրեք այդ ֆոնդը 21 թվականին ամբողջությամբ սպառվել է, թե ոչ, այսինքն այն, որ նախատեսված է այդ 30%-ը պետական համակարգում ամբողջությամբ սպառվել է, թե ոչ, և հարցս նաև, քան որ արդեն ընթանում է 23 թվականի բյուջեի ձևավորման գործընթացներն են ընթացքի մեջ, որքանով է իրատեսական և ավելի շուտ կասեի, ինչու չի կարելի այդ գումարը ուղղակի ներառել հենց աշխատավարձի մեջ, բյուջեի մասին օրենքով ըստ էության այնտեղ 66000 գործակիցը, որ մեկ գործակիցը 66340-ը, եթե չեմ սխալվում, կարող է սխալվում 66000, հա, 66140 կողքից ճշգրիտ թիվը հուշեցին, այդ 30%-ով ուղղակի ինքը ավելանա, և այդ հավելավճարի, այսպես ենք, ինստիտուտը, որը որ անընդհատ նաև քաղաքական շահարկման թեմա է դառնում, ինքը մեր, այսպես ենք, օրակարգից դուրս գա, այսինքն որպեսի լինի հստակ այդ 30%-ով ավել աշխատավարձ պետական համակարգի, որը որ 18 թվականից։ Շնորհակալություն պարոն Հովակիմյան հարցի համար, ուզում եմ պարզաբանել, որ այդ 30% հավելումը կամ արգևավճարը ունի երկու բաղկացիչ, դրանից մեկը 10% չափն է, որը քաղաքացիական ծառայողների համար նախատեսված օրենքով սահմանված պարգևավճարի բաժինն է, և մյուս 20% այն պարգևավճարը, որ դրանցից սահմանվել է նույն պետական կառավարման համակարգի կառույցների աշխատակիցների համար, ինչու է այդպես սահմանվել, կարող եմ դատողություններ անել, որովհետև առաջին շատ կարևոր է, որ երբ որ մենք երկարաժամկետ առումով բարձրացումներ ենք սահմանում, հաշվի առնենք, որ լավ ժամանակներում այդ պարգևավճարները կարող են տրվել, իսկ եթե գործ ունենանք ճգնաժամային իրավիճակների հետ, ապա կարելի է հաշվի առնելով, որ դրանք պարգևավճարներ են, և դժվար ժամանակներում մեկնաբանելի է, թե ինչի կարելի է ժամանակավորապես սահմանափակել դրանց վճարումը, այդպիսի որոշում է կայացվել, որպեսզի մենք համոզվենք, որ երկարաժամկետ առումով ունենք այնպիսի հնարավորություններ, որ թույլ են տալիս դրանց անվանել աշխատավարձային, բայց ոչ պակաս կարևոր երկրորդ պատճառը կա այդտեղ. Երբ որ մենք դա նկարագրում ենք որպես պարգևավճարային միջոց, դա թույլ է տալիս հատկապես խրախուսել արդյունավետ աշխատանքը։ Ձեզ համար գաղտնիք չէ, որ պետական կառավարման համակարգը դեռևս բարեփոխումների շատ երկար ճանապարհ ունի անցնելու, որպեսզի մենք համոզված լինենք, որ գործառույթները, որոնք սահմանվում են պետական կառույցների համար, նկարագրված են ամենաօպտիմալ եղանակով, որովհետև դրանք ֆինանսավորվում են մեր հանրային միջոցներով, ժողովրդի վճարած հարկերով, երկրորդ, որ դրանց տակ դրված ռեսուրսները որակի տեսանկյունից մարդկանց քանակի և որակի տեսանկյունից համապատասխանում են այդ գործառույթները լավագույն եղանակով սպասարկելու համար կամ տեսանկյունից, և որ դրանք հանրագումարով այն ծախսերի սահմաններում, որոնք որ օրենքով սահմանված են, կառավարվում են այնպես, որ ամենավորակյալ ծառայությունները որակյալ օղակներում խրախուսվեն։ Հիմա երբ որ դուք ասում եք, մենք ինչ կլինի, եթե դա անվանենք աշխատավարձ, եթե օրվա օրակարգի հիմնական հարցը դա է, կարող ենք քննարկել, բայց ես կարծում եմ, որ օրակարգի հարցը մի քիչ տարբերվում է դրանից, երբ որ գնաճային ճնշումները, որ շատ հասկանալի է, բոլորիս կյանքն են վնասել, այսինքն չկա այնպիսի մարդ, որ ես քիչ առաջ նշում էի, որ 7.2%-ով գնաճ է եղել միջին հաշվով 2021 թվականի ընթացքին,
ընթացքում մի 7% գերազանցող չափով հիմա է տեղի ունենում։ Այսինքն կուտակային, եթե մենք նայենք, 2 տարի շարունակ բարձր գնաճային ֆոն ունենք, եւ դա բնականաբար առաջացնում է որոշակի պահանջ ոչ միայն պետական համակարգում, այլ մասնավոր հատվածում էլ ամենուրել, եթե գներն ընդհանուր առմամբ աճում են, ապա պետք է աշխատանքի վարձատրությունն էլ որոշակի ճշգրտումների ենթարկվի։ Ինչքան որոշակի, այստեղ ամենակարևորն է հարցը, որքան դա հնարավոր է, որովհետև մեր հնարավորություններն են սահմանափակ։ Մենք ունենք հարկերի ավելացման, հետևաբար ես մի հարց ուզում եմ պարզաբանել նախապես, եթե մենք վերցնենք այդ պարգևավճարը, որ սահմանված է օրինակ 20% չափով պարգևավճար, վաղվանից անվանենք աշխատավարձ։ Եթե ենթադրենք, որ այդ մարդիկ հավասարապես դա ստանում են, իրենց կյանքում ինչ կփոխվի, շատ քիչ բան, որովհետև կփոխվի այն, որ մենք երեք անվանում ենք պարգևավճար, այսօր կանվանենք աշխատավարձ։ Ինչ կփոխվի մեր ժողովրդի համար, երևի ինչ որ առումով փոփոխությունը չի լինի լավագույնը, որովհետև եթե մենք ստիպված ենք համահավասար եղանակով այդ գումարը բաշխել, ոչ թե այդ պարգևավճարով խրախուսենք առավել արդյունավետ աշխատանքի օղակները, ապա այն ծառայությունների որակը, որոնք այդ անհավասար փոքրինչ բաշխվածության արդյունքով խրախուսվում են որպես ավելի շատ հատկացումներ ստացող, իրենք այդ վերաբաշխման համահավասարեցման արդյունքում կստանան բոլորը կսկսեն ստանալ այդ համահավասար չափը։ Որոշման հարց է, հնարավոր է, անհնար չի, հետևանքները պետք է քննարկենք, ինչ տեղի կունենա դրանից հետո։ Բնականաբար ես հիմա չեմ վերցնի պատասխանատվություն կառավարության անունից այդ հարցին պատասխանելու, որովհետև իմ գործընկեր նախարար պարոն Մկրտչյանը, որ ներկա է նաև իրենց նախարարությունում, որովհետև աշխատանքի հարցերով նախարարությունը մեր աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունը, կտան գնահատականներ, բայց ֆինանսական առումով այդ վերաբաշխումը կարող է վնասել աշխատանքի արդյունավետությունային եղանակով, որ դուք եք նշում։ Ձեր հաջորդ հարց, այդ 66,000-ը բարձրացնելու հնարավորություն կա, թե չէ։ Մենք հենց հիմա միջնաժամկետ ծախսային ծրագիր ենք քննարկում, և ինչպես նշեցի, ունենք բյուջետային կանոններ, ինչը մեզ պարտադրում է, և ազգային ժողովը դա օրենքով ամրագրում է կառավարության համար, որ ընթացիկ ծախսերը աճեն որոշակի չափը չգերազանցող մասով, որ չվնասենք մակրոտնտեսական կայունությունը։ Հետևաբար ունենք որոշակի ընթացիկ ծախսեր ավելացնելու հնարավորություն, բայց մենք պետք է միասին որոշենք, այդ չափը պետք է գնա կենսաթոշակների ավելացմանը, պետք է գնա աշխատավարձերի ավելացմանը, պետք է գնա կրթության ոլորտում ուսուցիչների աշխատավարձերի ավելացմանը, թե առողջապահական ծառայությունների ծավալի ավելացմանը, թե շահառուների խմբերի ավելացմանը, որոնք առողջապահական ծառայություններից են օգտվում։ Սրանք քաղաքական որոշումների հարցեր են։ Երբ որ կառավարությունը այդ ավելացման հնարավորությունը բյուջեն ընդհանուր առմամբ իր առաջ ունենալով կորոշի, որոնք են այն առաջնահերթությունները, որոնք կառավարության ծրագրից պահանջվում են և համապատասխանում են մեր հնարավորություններին, կգանք ազգային ժողով կներկայացնենք և ձեզ հետ միասին կորոշենք, երբ որ պետական բյուջեի և միջնաժամկետ ծախսային ծրագրի վերաբերյալ հաստատումներ կանենք։ Հետևաբար դուք չեք հնչեցրել այնպիսի մի հարց, որ քննարկման օրակարգից պետք է դուրս լինի, հակառակը շատ կետային և ճիշտ ձևով վեր եք հանում այսօրվա եղած ամենահրատապ խնդիրներից մեկը, բայց դրա տարբեր եղանակով կարգավորումների հարցը պետք է անցնի որոշակի նախնական աշխատանքի փուլ և նոր ձեզ վերադարձվեն այն պատասխանները, որ օրվա պահանջներին առավել համապատասխան են։ Շնորհակալ եմ։ Համեցեք, պարոն Ովակիմյան, արձագանք։ Պարոն Խաչատրյան, տեսեք, այն ինչ որ դուք ներկայացրեցիք, համակարգը, այսպես ենք, տեսական իրավիճակը, որ պիտի լինի, այո, տեսական այդպես է, բայց ես բոլորս գիտենք, որ իրականության մեջ պրակտիկայում այդ 30%-ը բոլոր պետական, այսպես ենք, բյուջետային աշխատողները ստանում են։ Այսինքն, այսպես ենք, հիմնական 90%-ում ըստ էության ինքը համախառը վճարվում է աշխատավարձին, 3 ամիսը 1 կամ 1 աշխատավարձը վճարվում, կամ ամենամեծ 30% հավելավճար, ասենք, գումարում է, ստանում են, այսինքն, պետական հիմնարկների աշխատողները այդ գումարը ստանում են, բայց խնդիրը, որ այդ գումարը ձևակերպվում է պարգևավճար, հավելավճար, ինքը զուտ, այսինքն միայն, այսպես ենք, տարբերությունը իմ և ձեր հասացի, այնա, որ այդ պարգևավճար, հավելավճար համակարգը հնարավորություն է տալիս քաղաքական շարքման, ընդամենը քաղաքական շարքման, իսկ իմ ասած տարբերակով ուղղակի այդ, այսպես ենք,
Այն ինչ որ ունենք մենք պրակտիկ կյանքում, դա բերել, ասենք, նաև իրավական ձևակերպում տալ ավարտելներ, ընդամենը։ Ես մի բան ձեր պատասխանից ըստ էության ինձ համար ֆիքսեցի, որ տվյալ դեպքում, ասես ենք, 20%-ն այն ավելացումը, որը արվել է 18 թվականին, ասենք 10-ը եղել է, 20-ը ավելացվել է։ Խնդրեմ, ուրեմն 20-ով արեք այդ խնդիրը լուծեք։ Այն 10-ը թող մնա ձեր ասած, այսպես ասենք, խրախուսման ֆոնդը, որը որ անհատական, ասենք, ղեկավարը, չէ, իր ենթականներին մոտիվացնելու, խրախուսելու համար կպարգևատրի, բայց այս խնդիրը պիտի լուծվի, ի վերջո արդեն ոնց որ 4 տարին է պատտվում, որ մենք նույն ցիկլի մեջ ու այդպես ընդհանրապես շահում ենք մի բան, որ ուղղակի քաղաքը շարքում են առարկա դառնում։ Շնորհակալություն։ Ես էլ եմ շնորհակալ, պարոն Հովակիմյան, ըստ էության ավելացնելու բան չունեմ։ Իմ հարցի կարևոր կտորը նա էր, որ ձեր հարցը այնքան կարևոր է, որ կառավարությունը պետք է քննարկմամբ ընդհանուր եզրակացություն ձևավորի, և ես տարբեր կողմերից մեկնաբանելով, թե ինչպիսի հետևանքներ կարող են լինել, ուզում էի ասել, որ մենք ինչպիսի որոշումներ որ կայացնենք, իրենք ունեն և առավելություններ, և խոցելի կողմեր։ Այն որ այլևս քաղաքական շարարկումների չի ենթարկվի այդ հարցը, ապա այո, շատ ճիշտ եք, և երբ որ մենք իրերեք կոչենք իրենց անուններով, եթե մեր գերատեսչությունների մեծ մասը դա որպես աշխատահավարձ համահավասար եղանակով կամ որ մասը որ, կարևոր չի, մեզ թե որ, այդ գումարը եթե մի մասը համահավասար եղանակով բաշխում են աշխատակիցների միջև և բնույթով նույնացրել են աշխատավարձի հետ, կարելի է քննարկել այդ հարցը։ Իսկ մնացած առումներով ես կխնդրեմ, որ հարցը կառավարության կողմից հավաքական ձևով քննարկվի և պարզաբանվի ըստ տեսակետի արդեն։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն Տիկին Ղազարյան, բայց մինչ այդ կարճ ուղարկի մեկնաբանություն, ես այստեղ, տեսեք, իհարկե պարոն Խաչատրյանի մոտեցումներն էլ ընդունելի և պարոն Հովակիմյանինն էլ, բայց պետք է հասկանանք, որ եթե անգամ այդ 20% ավելացումը մենք ըստ էության ձևակերպենք որպես աշխատավարձ, ապա հաշվի առնելով նաև գնաճային ճնշումներ և այլը, մենք մեծ հաշվով կարող ենք վերադառնալ, ասենք, օրինակ 18-17 թվական և այլ, այսինքն այդ հատված, հետևաբար ես կարծում այդ առումով շատ մեծ ռիսկեր չկան, և իրապես եթե նաև մենք կատարյալ իրավիճակ ունենայինք և գործնեության ցուցանիշներով գնահատվեր մարդկանց աշխատանքը և մեկը ստանար օրինակ 5% պարգևատրում, մյուսը ստանար 150% այդ նույն տրամաբանությամբ, ապա բնականաբար այդ մեթոդաբանությունը, որը 30%-ի պարգևատրման ֆոնդի կա, կլիներ շատ անխոցելի, բայց ցավոք սրտի իրականությունը, քանի որ պետական հիմնարկների մեծ մասում այլ է, ես այստեղ թերևս ավելի շատ հակված եմ պարոն Հովակիմյանի առաջարկին, բայց հետագա քննարկումների համար սա կարծում եմ լավ սկիզբ է։ Շնորհակալություն։